59 ավտոբուսը ամսի 1-ից էլ Քասախ չի հասնում, գյուղի բնակիչները կանգառի փոխարեն փաստի առաջ են կանգնել, գյուղամիջում հավաքվել ու քննարկում, ինչ պիտի լինի իրենց հարցը։ Ճանապարհը Երևան-Աշտարակ մայրուղու վերջին կանգառից մինչև գյուղ երկար է, տաքսիներով թանկ կնստի։ Գյուղի հնաբնակներից Արտյոմ Պապն ասում է, այստեղ այսպիսի բան չի տեսել, երբեք չի եղել։ Վետերան տղա, ամբողջ ջեբերը սաղ դեղու դոկումենտ է, բայց ոչ մի տեղ չի գնահատվում։ Հենց հիմա հատա ցույց տամ, սիդես վիրահատված 4 ստենդա դրած։ Ես ոնց 5 կիլոմետր ոտես բացեմ տենես վախենաս։ Ես ոնց 5 կիլոմետր գիշնեմ նստեմ տրանսպորտ։ Այն ասատենամ, ոնց գիշնեմ սնճազեղնելով, հա, ցաղորես կամ դեխամելով, հա։ Ես չեմ դու ես։ Նայ ամբողջ ջեբերից դեղերը նայ։ Ահա, անեմ սաղ ցույց տամ։ Ջեբերից դեղերը։ Քասախցի այս կնոջ դարդն էլ աշխատանքն է, գործից 1, 2, 3 ուշացավ, հետո իր համար էլ քայլելը չէ խնդիրը, չի ալարում, ճանապարհն է դժվար անցանելի, մի բան էլ դեռ հիմա ամառ է, բայց ձմեռն էլ 7 սարի հետևում չէ։ Անցումը մի կողմ դրած, ինչքան դժվար է ճանապարհը բարձրանալ, փորձել եք բարձրանալ։ Եկեք իջնենք ներքև, հետո հետ բարձրանանք, դուք տեսեք ինչքան դժվար է։ Իջնելը հեշտ է, մենք իջնելուց չենք նեղում, բայց բարձրանալ ահա որ անհարմարություն է։ Ձմեռն էլ իհարկե ես հիմա եմ ասում, բայց ձմեռը շատ դժվար է լինելու։ Սառած փողոցով ոնց իջնենք բարձրանանք։ Ով է ապահովում մեր անվտանգ իջնել բարձրանալը, ոչ մեկ։ Խնդրի լուծման հնարավոր 3 տարբերակ կար մինչև այս քննարկումների առանցքում, մեկն էլ ավելացավ։ Տարբերակ առաջին Քասախի համար առանձին մեքենա է կառավարությունը գնում, որը բնակիչներին գյուղամիջից 59-ի նոր վերջին կանգառ է հասցնում։ Երկրորդ, գյուղապետարանը տրանսպորտային գիծ է ունենում, ինքն էլ հոգում իր կարիքները։ Երրորդ, անհատվարորդներն իրենց սեփական ավտոբուսներով գալիս են գյուղ, ուղևորափոխադրում 50 դրամով, որն էլ մնում է իրենց։ Եվ մի հասարակ չորրորդ տարբերակ 59 գյուղ է վերադառնում։ Այստեղ տարբերակները քվեարկում են մի քիչ անսովոր ձևաչափով։ Ծափերի ուժգնությունն է քասախցիների դիրքորոշման ցուցիչը։ 59 համարը բարձրանում է Քասախ համայնք։ Մեր համայնքային տրանսպորտային միջոց ենք ունենում։ Եվ իհարկե քվեարկությունը գյուղաբնակներն ամփոփում են ամենաժողովրդավարական ձևաչափով։ Ներկայությամբ արձանագրվեց, որ Քասախ համայնքի պահանջը 59 համարի տրանսպորտային միջոցը համայնք բարձրանալն է։ Գյուղի ներկայացուցիչն այս ընտրությունը կհասցնի մարզպետին, համաձայնության են եկել այս ընթացքում։ Երևան-Աշտարակ մայրուղին այսօր չեն փակում, գնում են բանակցելու։ Դեռ մի բան էլ, որ երկու պաշտոնյայի պաշտոնանք չանեն, թե ում, այստեղ անուններ չեն հստակեցնում։ Բանակցություններից արդյունք չլինի, շաբաթ օրը մայրուղի դուրս կգան, քաղաք մուտքն ու ելքը կարգել են։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։